Մուրացկանությունը մերժելի երևույթ է ընդհանրապես, իսկ եթե մուրացիկը երեխա է, դա արդեն դառնում է լուրջ հիմնախնդիր, լուրջ մտահոգություն։ Մուրացկանությամբ զբաղվող անչափահասներին հայտնաբերելու, նրանց մուրացկանության դրդող անձանցուն հանգամանքները պարզելու նպատակով ոստիկանության կողմից իրականացվող միջոցառումները պարբերական բնույթ են կրում։ Հերթական կանխարգելիչ միջոցառումները ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչությունն իրականացրեց մայիսի 2-ից 4-ը։ Ստուգած շրջագայություններով հայտնաբերվեց մուրացկանությամբ զբաղվող 10 անչափահաս, որոնցից 4-ը, այսպես ասած, աշխատում էին ծնողների հետ։ Այս երիտասարդ կինը գետնանցումում մուրում էր 3 տարեկան երեխայի հետ։ Ագրեսիվ է, ներվեր ու հավես չունի, իրականում աշխատելու հավես չունի, իսկ այսպես հանգիստ նստում ու օրը մի քանի հազար դրամ աշխատում։ Թող որ անպատվաբեր միջոց է, բայց հեշտ։ Այս ոչ նորմալ դրամաբանությամբ 3 տարեկան երեխայի հետ մեկ այլ գետնանցումում մուրացկանություն է անում նաև մասիսցի այս երիտասարդ կինը։ Նա էլ աշխատելու հավես չունի, ասում է՝ հիվանդ եմ, աշխատանքի չեմ դիմանա։ Հետո Նելի Դուրյանի աշխատասենյակում ներկայացնում է իր տխուր կյանքի պատմությունը։ 3 մանկահասակ երեխա ունի, ամուսինը գողության համար կալանավայրում է, տուն չունի, փոխարեն ունի պահանջատեր սկեսուր ու տեքր։ Մուրացկանությամբ օրը 4-5 հազար դրամ է վաստակում։ Ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանի հետ զրույցը թվում է արդյունք է տալիս։ Ոստիկանությունը կաջակցի լուծել սոցիալական ու առողջապահական մի շարք խնդիրներ, և երիտասարդ կինը, խոստմանը համաձայն, այլևս երեխային գրկին փողոցում չի հայտնվի։ Այս պատանին 13 տարեկան է, մոր և քրոջ հետ է ապրում, ասում է՝ «Մամաս հիվանդ է, փող եմ մուրում, որ տեղ առնեմ»։ Քիչ անց պարզվում է ճշմարտությունը։ Մուրացկանությունը սովորություն դարձրած պատանին ստում է։ Միանգամայն առողջ մայրը Նելի Դուրյանի հեռախոսազանգին պատասխանում է, որ որդուն չի ուզում տեսնել, որ հրաժարվում է նրանից։ Փողոցում մուրացկանությամբ զբաղվող 11 տարեկան Սարգիսն այդ ասպարեզում նորելուկ չէ։ Գործատեղն էլ հիմնականում հյուսիսային Պողոտան է, իսկական գավրոշ է, տարիքին անհամապատասխան խորամանկ, ճարպիկ։ Գիտի, երբ և ինչպես լացել, որ տպավորություն ստեղծի։ Նրա մայրը, ի տարբերություն նախորդ տղայի մոր, գալիս է ոստիկանություն։ Գանգատվում է, թե որդուն չի կարողանում կտրել մուրացկանությունից, բայց արդյոք հենց ծնողի թերացումը չէ, որ 11 տարեկան տղան մուրացկանությամբ է զբաղվում։ Իսկ 34-ամյա այս կինը ամուսին ունի, տուն ու տեղ, բայց երեխան գրկին փողոցներ ընկած մուրացկանություն է անում։ Ինչ է տալու այս փոքրիկին, մյուս 3-ին, որ տանն են։ Ջահել առողջ կին է, կենսակերպ է դարձրել մուրալը։ Կանխարգելիչ երրորյա միջոցառման ընթացքում հայտնաբերված մուրացի կանչապահասներից մեկը տեղափոխվեց Հայ Օգնության Ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն, մյուսների, այդ թվում նաև նրանց ծնողների հետ, հետագա աշխատանքները կիրականացնեն ոստիկանության համապատասխան բաժինների անչափահասների գործերով աշխատակիցները։ Մուրացկանությամբ զբաղվող անչափահասների հիմնախնդիրը մշտապես եղել է ոստիկանության ուշադրության կենտրոնում։ Օրերս իրականացված միջոցառումների ընթացքում ի հայտ եկան առողջապահական, սոցիալական, կրթական խնդիրներ, որոնց լուծումը տալու համար ոստիկանությունը մոտակա օրերս հանդես է գալու նախաձեռնությամբ ստեղծել միջգերատեսչական աշխատանքային խումբ, որի մեջ ընդգրկված կլինեն բոլոր շահագրգիռ կառույցների, նախարարությունների, տեղական ինքնակառավարման մարմիներում գործող, երեխաների հետ աշխատող պատասխանատուները։ Հուսով ենք, որ յուրաքանչյուրը իր մասով լուծում կտա, և մենք մոտակա ժամանակներս մեր փողոցներում մենք այլևս չենք տեսնի մուրացկանությամբ զբաղվող երեխա։